Հավաքվել ենք այստեղ հայք անելու համար, բարձրանալու բլուր, իհարկե սիմվոլիկ քայլ է, այս քայլը անում ենք ուշադրություն հրավիրելու եւ խնդիրը ավելի հանրայնացնելու համար, խնդիրը այն է, որ մեր ընկերը, բայց ոչ միայն մեր ընկերը, այլև մեր ժողովրդի լավագույն, ամենափայլուն զավակներից մեկը, Վարուժան Ավետիսյանը ծանր հիվանդ է եւ իրեն թույլ չեն տալիս, որպեսզի ինքը դուրս գա երկրից, ստանալու ախտորոշում, որովհետեւ Հայաստանում այդ հնարավորությունները չկան, իդեպ առողջապահության նախարարությունը ինքը պաշտոնապես ընդունել է, որ հնարավորություն չկա ախտորոշելու հիվանդությունը եւ առանց հիվանդությունն ախտորոշելու անհնար է լինելու բուժումը, ի թիվս այլ կասկածների նաեւ իհարկե առաջնային դիրքերում է այն կասկածը, որ Վարուժան Ավետիսյանին գուցե եւ բանտում եղած ժամանակ հնարավոր է որ թունավորել են եւ հիմա Վարուժան Ավետիսյանի վիճակը ամեն օր ավելի եւ ավելի է վատանում, իրեն ճանաչողները կամ հերվից իմացողները իհարկե շատ լավ գիտեն, որ Վարուժան Ավետիսյանը ծայրաստիճան համեստ եւ տոկուն ու կամային մարդ է եւ արտաքինից չեք զգում, որովհետեւ տեսանք, որ երեք էլի ինքը մասնակցում էր հանրահավաքին մեր եւ երթին, դա իհարկե ահռելի ջանքեր է իրենից պահանջում, բայց ինքը անում է, որտեվ սա մեր բոլորի, այդ թվում եւ իր կյանքի գործն է։ Բայց քանի որ ռեժիմը Հայաստանում որոշել է Վարուժան Ավետիսյանին այսպես սպանել, այնպես ինչպես արեցին հացբերողի հետ, ինչպես մոտավորապես արեցին Արայիկ Խանդոյանի հետ, որը ըստ էության փաստացիորեն ստացվում է, որ մահացավ ծեծի արդյունքում, դրանից որոշ ժամանակ հետո, բայց դրա արդյունքն էր։ Հիմա Վարուժան Ավետիսյանի պես խոշոր մտածողին, դեմքին եւ կերպարին իհարկե մեջտեղից փորձում են հանել դատական համակարգը օգտագործելով։ Ուզում եմ դատավորին ասել, որ գալու է այն օրը, երբ ինքը պատասխան է տալու այս ապօրինի հանցավոր եւ մարդասպանական քայլի համար, ուզում եմ ասել, որ որտեղ էլ լինի, որքան տարի էլ որ անցնի, քանի որ մենք Սերժ Սարգսյան չենք, Ռոբերտ Քոչարյան չենք, Լևոն Տեր-Պետրոսյան չենք եւ Նիկոլ Փաշինյան չենք, մենք գտնելու ենք իրեն, մենք իրեն բերելու ենք եւ կանգնեցնելու ենք արդարադատության առջեւ, մենք իրեն դատելու ենք եւ նույն պատիժն ենք տալու, ինչ պատիժ, որ ինքը հիմա տալիս է Վարուժան Ավետիսյանին եւ Վարուժան Ավետիսյանին պատիժ չէ, այլ հաշվեհարդար է, որտեղ դա անարդար դատական որոշում է։ Եվ սա պիտի դաս լինի բոլոր նրանց, ովքեր ապօրինի, հակաօրինական, մարդասպանական որոշումներ են կայացնում կամ ուզում են կայացնել։ Տեսնում եք նաեւ, որ ռեժիմը արագացրել է դատական process-ները եւ բոլոր նրանք, ովքեր ասում էին, թե ահա տեսեք, այս իշխանությունը եկավ իշխանության եւ ծռերին ազատ արձակեց, ծռերին ազատ չեն արձակել, ծռերին դատել են, ծռերին դատապարտել են, հիմա ընդամենը վերաքննիչ գործընթացներն են գնում եւ տեսանք, որ այս վերջին որոշմամբ հաստատվեց եւ անգամ Արմեն Բիլյանին երկարացրեցին ժամկետը եւ վերցրեցին կալանքի տակ, այնպես որ ամեն ինչ անում են, որպեսզի շատ արագ հարցերը լուծեն եւ գլխատեն այս ազատագրական պայքարը, այս ազատագրական պատերազմը հայ ժողովրդի ներքին թշնամու դեմ, նախ եւ առաջ ներքին, որտեղ ներքինին չհաղթարես, արտաքինին չես կարող անցնել։ Հիմա մեր առաջնային խնդիրը մեր հասարակությանը այս գծով առաջնային խնդիրը իհարկե մեր հասարակությանը արթնացնելն է եւ Վարուժան Ավետիսյանի հարցը լուծելը։ Վարուժան Ավետիսյանը պետք է դուրս գա երկրից, Վարուժան Ավետիսյանը փախչող չի, Սամվել Մայրապետյանին թողեցին փախավ, Քոչարյանի մերձավորներից, Գագիկ Խաչատրյանին թողեցին փախավ, որոնք մեղադրվում էին ահռելի կոռուպցիոն գործարքների մեջ, թալանի մեջ եւ այլ բաների մեջ, բազմաթիվ Միհրան Պողոսյանին, որը ուղակի փաստաթղթերը դուրս եկան, որ շուրջ 1 միլիարդ դոլարի կոռուպցիոն գործարքներ էր իրականացրել, այդպիսի մեղադրանք կար, իր նկատմամբ թողեցին փախավ, Վարուժան Ավետիսյանին, որ որևէ տեղ փախնող չէ եւ որ մեր ազգի ամենակարևոր գործիչներից մեկն է, հիմա ուղղակիորեն փորձում են սպանել։ Եվ մենք այստեղ Լոս Անջելեսում այս խմբով բարձրանալու ենք բլուրներ ուշադրություն հրավիրելու համար խնդրին եւ այս խնդիրը առավել առաջ տանելու համար։ Ես խնդրում եմ մեր բոլոր հայրենակիցներին ամեն տեղ ուշադրություն դարձնել այս հարցին, որտեվ եթե թույլ տանք, որ Վարուժան Ավետիսյանին այսպես սպանեն, ապա վաղը հերթը բոլորինս է, թեև այս գործընթացը սկսվել է եւ գնալու է մինչեւ այն պահը, երբ մենք չիրականացնենք իսկական հեղափոխություն Հայաստանում։ Շնորհակալություն, որ եկել եք, բարձրանանք եւ
Աստված մեզ հետ, առողջություն մեր ընկերոջը Վարուժան Ավետիսյանին եւ իրեն ուժ, տոկունություն եւ հաջողություն, որպեսզի հաղթահարի այս սարսափելի փորձությունը։ Շնորհակալություն բոլորին։ Գաբացը կարծես ուշանում է, թե փակ է երկինքն ամպերով, անհուն մթության մի զանգված գրոհում է ուռչում մոլագար ճիչերով, ամբողջ երկնքից օտարվել հավաքվել են մի բուռ ագրավները սպիտակ, ետ դարձել չկա պատերազմը սկսվել է ընդեմ սևության այս համակ, քեզ կուզենան ոտնահարել, պատառոտել ու խոշտանգել, որովհետև եղբայր ծնվել ես դու սպիտակ, բայց մենք այսօր մեր թեք ժայռին կսեպագրենք լերկ քարերին, մեր իրավունքը ապրելու արևի տակ։ Հետո ազդանշանը երկինքը կարծես թե պատրեց, ժանգոտ երկաթի ու ծխի խառնարանը թվերը սպիտակ խարանեց, այցու նահանջես երբ իգունքը քերում է անցյալը իր կեր ճանկերով, քեզ կուզենան ոտնահարել, պատառոտել ու խոշտանգել, որովհետև եղբայր ծնվել ես դու սպիտակ, բայց մենք այսօր մեր թեք ժայռին կսեպագրենք լերկ քարերին, մեր իրավունքը ապրելու արևի տակ։ Այսօր այ գաբացը կարծես արթնանում է մի ծանր երկար մի քնից, անհուն մթության մի զանգված նահանջում է ապշած գույների պայթյունից, կապից արձակվել են կանաչ քամիները, դաշտերն են տեղին ծամերով, մենք կատարեցինք այս հայքը, այսինքն քայլքը դեպի Լոս Անջելեսի բարձունքներ, բլուրներ կամ սարեր, արեցինք, որպեսզի ուշադրություն հրավիրենք ևս մեկ անգամ Վարուժան Ավետիսյանի խնդրին, որի կյանքը վտանգված է, ներքևում մենք խոսեցինք այդ մասին, բայց ուզում եմ նաև մի բան ավելացնել, որ թեև ժամանակավորապես ազատության մեջ, բայց ինչպես Վարուժան Ավետիսյանը, այնպես էլ Սասնա Ծռերի մնացած անդամները խմբի ռազմագերիներ են, որոնցից երկուսը այսօր գտնվում են բանտերում, Սմբատ Բարսեղյանը, որ շատ երկար ժամանակ է բանտում, եւ Արմեն Բիլյանը, որին հետ վերադարձրեցին բանտ, բայց անգամ հարաբերական ազատության մեջ գտնվողները նույնպես շարունակում են մնալ ռազմագերիներ։ Նրանք ռազմագերիներ են Հայաստանի թշնամական ռեժիմին, նրանք ռազմագերիներ են Հայաստանի թշնամիներին եւ այդ թշնամիների լավագույն դաշնակիցներին Ռուսաստանին։ Ռազմագերիները Հայաստանը ցավոք սրտի այսօր միակ պետությունն է ըստ էության, որը ունի թե ռազմագերիներ եւ թե անհետ կորածներ այս պահի դրությամբ, եւ քանի որ ռեժիմը ամեն ինչ անում է, որպեսզի թշնամուն լավ լինի եւ ինքը նաեւ իր պատասխանատվությունը չիրականացնի սեփական ժողովրդի նկատմամբ, ռազմագերիները դեմոնիզացվում են, այսինքն հրեշացվում են կամ ավելի շուտ արժե զրկվում են եւ պատահական չէ, որ հենց հիմա մի քանի ռազմագերիներ արդեն նախկին, որոնք Բաքվի բանտում էին, հիմա արդեն Երևանի բանտերում են,
որովհետև ռեժիմը որոշել է նրանց ներկայացնել որպես վախկոտներ եւ հանձնվածներ։ Բացառված չէ կամ դավաճաններ, բացառված չէ, որ նման դեպքեր կարող են լինել մի քանի հատ ընդհանրապես յուրաքանչյուր երկրում ռազմագերիների մեջ, բայց դա չի կարող Հայաստանի պարագայում կրել ընդհանուր բնույթ, ընդհանուր իրականությունը այն է, որ ռազմագերիները գերի են ընկել ռեժիմի Հայաստանի դավաճանական իշխանության գործողությունների արդյունքում եւ նաեւ դրա շնորհիվ։ Հետևաբար ռազմագերիները չեն կարող հատկապես այս իրավիճակում որևէ պատասխանատվություն կրել իրենց գերի ընկնելու համար։ Մարդիկ տառապանքների եւ տանջանքների միջով են անցել անմարդկային հրեշավոր տանջանքների, որոնց մասին չեն խոսում, եւ հիմա Հայաստանի թշնամական ռեժիմը փորձում է այդ հանգամանքը օգտագործել սեփական ուսերից նետելու համար սեփական ծանրագույն պատասխանատվության բաժինը։ Մենք պիտի սա հասկանանք, պիտի հասկանանք, որ ոչ միայն այս մարդիկ, ինչպես նաև սասնածռերն են ռազմագերիներ, այլև ռազմագերի է հայ ժողովուրդը։ Հայ ժողովուրդը գերի է ընկել թշնամական ռեժիմին, որը կառավարվում է դրսի թշնամական ռեժիմների, իշխանությունների եւ պետությունների կողմից։ Ցավոք սրտի, մենք պիտի ազատագրվենք եւ այդ ազատագրումը լինելու է այսպիսի ակցիաների արդյունքում։ Սա փոքր ակցիա է թվում, բայց սա մեր ակտիվության, մեր ուշադրություն հրավիրելու խորհրդանշական գործողություն է, որը առաջին հայացքից թվում է թե մեծ բան չի, բայց սա շատ մեծ ազդեցություն է ունենում վերջնարդյունքում։ Ուզում եմ ասել նաև, որ մենք վերջերս սկսել ենք կիրառել եւ մեզ հետ օգտագործել մեր հայազգի ամենաականավոր նկարիչներից մեկի համամասնակցությամբ ստեղծված ռազմագերիների, հայ ռազմագերիների դրոշը եւ անհետ կորածների սև դրոշն է։ Սրա նախօրինակը Միացյալ Նահանգներում ստեղծվել է 70-ական թվականներին եւ Հայաստանը լինելով այն միակ երկիրը այսօր, որն ունի թե ռազմագերիներ եւ թե անհետ կորածներ, այսպիսի դրոշ չունենալու իրավունք չուներ։ Եվ մենք այս դրոշը բարձրացնում ենք ի պատիվ մեր բոլոր ռազմագերիների եւ անհետ կորածների եւ տեսնում ենք, որ կարգախոսն ասում է փնտրել, գտնել, փրկել։ Կարգախոսը չի ասում բերել եւ դատել, կարգախոսը չի ասում ռազմագերիներին կրկնակի գերի դարձնել։ Հայ ժողովուրդը պետք է ազատագրվի եւ հայ ժողովուրդը ազատագրվելու է այս խմբի, այսպիսի խմբերի եւ արտնացող մեր հասարակության ջանքերի շնորհիվ։ Ուրեմն առաջ չենք դադարում պայքարը, ամենաառաջնային մարտավարական, բայց նաեւ հանուն արդարության, առաջին հերթին իհարկե հանուն արդարության եւ հանուն մարդասիրության խնդիրը, որ այս հայքով մենք փորձում ենք արծարծել եւ մասսայականացնել, դա կրկնեմ Վարուժան Ավետիսյանի կյանքին սպառնացող վտանգն է, որն այս ռեժիմը փորձում է ուղղակի վերածել Ավետիսյանի մահվան։ Ավետիսյանը մեր ժողովրդի ամենամեծ հերոսներից մեկն է մեր ժամանակների, բարձրագույն բարոյականության տեր մարդ, իր հայրենիքին եւ ժողովրդին անչափ նվիրված մեկը, որն իր կյանքը դրել է զոհասեղանին։ Բայց դնելով զոհասեղանին, մենք չպետք է թույլ տանք, որպեսզի այդ կյանքը զոհաբերվի անհեթեթորեն եւ հանցավորաբար ռեժիմի ջանքերով։ Դրա համար խնդրում եմ բոլորին արձագանքել, խնդրում եմ բոլորին այս հարցը արծարծել, ովքեր մինչև հիմա այս հարցով չեն զբաղվում, որպեսզի կարողանանք Վարուժան Ավետիսյանի համար դատարանների վրա ճնշում գործադրել, որպեսզի թույլ տան Վարուժան Ավետիսյանը դուրս գա եւ այն ախտորոշումը, որ հնարավոր չէ անել Հայաստանում, արվի դրսում եւ փորձենք բուժում տալ շատ բարդ բժշկական խնդրին, որտեղ Ավետիսյանի վիճակը օր-օրի վատանում է, թեև դուք դա էկրաններին ինքներդ չեք տեսնում, բայց քանի որ ինքը հանրային կերպար է, ես այլևս գաղտնիք չէ, ես ստիպված եմ բարձրաձայնել։ Հետևաբար առաջ, ինչպես ասել ենք բազմաթիվ անգամներ, չենք կանգնում, չենք հուսահատվում, չենք հուսալքվում։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։